Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Բարևստան համբարյան, շնորհակալ եմ, որ չմերժեցիք հեռավար զրույցի մեր առաջարկը, ասպես ավանդույթի համաձայն մի քանի հարցեր կա, որոնց հետ կապված կուզենք լսել ձեր մեկնաբանությունը։ Կառավարության նիստի երեք Նիկոլ Փաշինյանը ասաց կոնկրետ, որ Հայաստանը օկուպացված է, ադրբեջանական զորքերը Հայաստանի ներսում են գտնվում եւ Հայաստանի ներսից խփել են Հայաստանում ամրաշինական աշխատանքներ իրականացնող զինվորների ուղությամբ, ունենք զոհեր ջերմուկի ուղությամբ եւ մի դիտարկում է։ Իր խոսքում ասաց, զենքի համար գումարը վճարված է, զենքի մատակարարման խնդիր ունենք։ Այդ թվում ակնարկելով, որ այդ խնդիրը ստեղծում են նաև դաշնակիցները։ Պետք է խնդրեմ ձեր մեկնաբանությունը այս հայտարարության մասով։ Բարև ձեզ։ Նախ պետք է սկսենք հիշել, թե 2021 թվականի մայիսից ի վեր ինչով էր զբաղված Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը։ Դուք հիշում եք, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո շատ էր, այդ թվում նաև ես, նշում ենք, որ Ադրբեջանը երբևիցե կանգ չի առնելու Արցախը օկուպացնելու, այդ քաղաքականությունը ավարտելով, այսինքն ինքը ծավալվելու է եւ արդեն անցնելու է Հայաստանի Հանրապետության տարածքների օկուպացման, ուրեմն ծրագիրը իրականացնելով, քանի որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չկար եւ չկա միջև հիմա էլ դեմիլիտացված եւ դեմարկացված սահման, իսկ Հայաստանի վարչապետի պաշտոնում զմրցված անձնավորությունը նաև, ուրեմն, բոլոր միջազգային կանոնները խախտելով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության օրենքները կոպտագույն կերպով խախտելով, ամերիկյան GPS համակարգով սահմաններ զադում եւ մեր վերահսկողության տակ գտնվող տարածքները նվիրում էր Ադրբեջանի Հանրապետությանը, հիմա ուրեմն ինքը նոր է հասկացել, որ ադրբեջանցիները գտնվում են մեր տարածքում։ Նախ սկսենք այնտեղից, որ ինքը նախ մեր տարածքները տվել է թուրքերին իր ապօրինի հագապետական եւ հագասահմանադրական, ուրեմն, քայլերով եւ որոշումներով։ Դա մեկ, իր ապօրինությունները, իր դավաճանությունը Հայաստանի Հանրապետության նկատմամբ Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Անհողը փորձում էր բացադրել ներքին իրավական ուժ ունեցող վարչատարածքային բաժանման մասին օրենքով, որը չի կարելի կիրառել, ուրեմն միջպետական սահմաններ հաստատելու, ուրեմն դեպքում, եւ դա ապօրինի էր։ Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, որ ադրբեջանցիները օկուպացրել են մեր տարածքները եւ մեր տարածքներից գնդակոծում են մեր իսկ զինվորական ստորաբաժանումներին եւ խաղաղ բնակչությանը, ապա պետք է նշեմ, որ դա տեղի ունեցել 2021 թվականի մայիսից ի վեր, երբ որ նույն Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Անհողը լկտիաբար հայտարարում էր, որ մեզ պետք չէ 30% մեր վերահսկողության տակ գտնվող, բայց ազերիների կողմից գրաված Սև լճի համար պայքարել, եւ ուրեմն իմաստը դրա չկա։ Հիշում եք այդ իր լկտի եւ ցինիկ արդահայտությունը։ Հիմա ինչից ինքը որոշեց, որ հիմա պետք է պայքարի։ Ինքը պետք է պայքարեր հենց 21 թվականի մայիսին, 21 թվականի նոյեմբերին, երբ որ ադրբեջանցիները ներքին հանդի ուղղությամբ, ադրբեջանցիները Վարդենիսի եւ Վերին Շորժայի ուղությամբ առաջ էին եկել։ Բա ադրբեջանցիները հո հիմա նոր չէ, որ մեր գրաված տարածքերից են մեզ գնդակոծում։ Ադրբեջանցիները մեր զինվորականների համար խնդիրներ են ստեղծել 2021 թվականի մայիսին եւ նոյեմբերին գրաված տարածքերից, որոնց վերաբերյալ Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող կապիտուլյանտ Նիկոլը ծպտուն չէր հանում, մտածելով, որ նույնիսկ այդ տարածքները թուրքին նվիրելով ինքը կարող է խաղաղություն բերել եւ լկտիաբար դավաճանորեն իր խաղաղության օրակարգի մասին աչուցակ զառանցելով փորձում էր հայաստանյան հասարակությանը համոզել, որ մեր բոլոր դժբախտությունների մեջ Արցախն էր մեղավորը, Արցախը տվեցին կեսը թուրքերին, կեսն էր ռուսերին, հիմա խաղաղության տարաշրջանն է գալու եւ մենք հասկանում եք աբսուրդը որն է, երբ որ կապիտուլյացիայի ենթարկված ոչնչությունը փորձում է ներքին լսարանին համոզել, որ ինքը ադրբեջանցիների խաղաղություն է պարտադրում ծիծաղելին, եւ ըստ այդ ծիծաղելի չէ, դա ողբերգություն է, երբ որ պարտություն կրած անձնավորությունը
օգտվելով հասարակության լայն շեշտերի անկրագիտությունից, փորձում էր նրանց համոզել, որ ես հիմա պարտադրում եմ Ադրբեջանի խաղաղություն։ Հետաքրքիր է, բայց այդ խաղաղություն ինչի՞ չեկավ։ Այդ այսօր Էրեկնոր Պապկեն Թունյանը հասկացել է, որ մեր թիվ 1 բարեկամը դա մեր բանակն է, եւ այս տարածաշրջանում հնարավոր չէ առանց հզոր բանակի, ուրեմն գոյատևել, շատ վատ է, որ Պապկեն Թունյանը դա հասկացել է պատերազմից 2 տարի անց, շատ վատ է, ցույց է տալիս, որ Պապկեն Թունյանը եւ նրա նման քայլիստները ընդամենը դիլետանտ են pedagogական կառավարման գործում, պատմություն չգիտեն եւ դավաճան են բարի բուն իմաստով։ Չհասկացանք Հայաստանի Հանրապետությունը լաբորատոր Արնետ էր, որ այդ լաբորատոր Արնետի վրա կամ նապաստակի վրա փորձարկումներ արեցին, փորձարկումները վատ ավարտվեցին, հիմա նոր հասկացել են, որ մենք պետք է բանակ ունենանք, որ պատերազմի հաջորդ իսկ օրը կապիտուլանտ Նիկոլը ոչ թե պետք է ծնկեր եւ լիզեր Իլհամ Ալիևի ոտքերը, այլ պետք է շատ ակտիվ քայլեր ձեռնարկեր եւ պետք է վերազիներ մեր բանակը, գներ նոր հոփ համակարգեր, գներ նոր ուրեմն հրետանի մեզ համար։ Շատ հետաքրքիր է, այդ հիմա նոր են հասկացել։ Ինչ վերաբերվում է ձեր ուրեմն հարցի երկրորդ մասին, որ կառավարության նիստին հայտարարեց, որ մենք զենք ենք գնել մի քանի 100 միլիոն դոլարի, որևիցե հաբացույց կրկին չներգացրեց, թե ումից ենք գնել, որ կորպորացիայից ենք գնել, որ պետությունից ենք գնել։ Եթե ուշադիր եղաք, ինքը դիտավորյալ նաև չնշեց որևիցե երկիր, որը իր ուրեմն բնութագրմամբ մեր, ինչպես ինքը ասեց, մեր ռազմավարական գործընկեր, թե ինչպես ասեց, ուզում եմ հլա ճշտենք, Մարիամ ջան, ինքը այնտեղ հոգնակի իմաստով, դաշնակիցների մասին խոսեց, դաշնակիցներ, հա, որտեղ ռազմավարական գործընկերներ, այլ դաշնակիցներ։ Հիմա հարց է առաջանում, կրկին լղոզված, կրկին անհասց է, կրկին ուրեմն էսես ասած չգիտես ում վերաբերող ինչ որ հայտարարություն է անում, հա, դաշնակիցներ նշում է, եւ բոլորը սկսեցին այդ դաշնակցի մեջ տեսնել Ռուսաստանի դաշնությանը։ Նախ ես չեմ մեկնաբանի Նիկոլի ուրեմն Զրբարճա բանսարգային այդ ոճի խոսակցությունները, որովհետեւ ելեմ կրկնում, ինքը երբևիցե ուրեմն չի ուրեմն հասցեական մեղադրանքներ նշել, բայց եթե ուշադիր եղաք նրա հայտարարությունից հետո, նրան սպասարկող ոչ ուրեմն պարլամենտական քաղաքական ուժերը, որոնցից շատերի ներգացուցիչները դինք այսպես ասած չագերտավորած շաբաշներ է կազմակերպում, հանդիպումներ է կազմակերպում, ասենք անունն է կտամ այդ անձի, չնայած շատ ճոխ կլիներ դրա համար, բայց կդամ, որովհետև իմ ասած անհասցե չլինի, Լևոն Շիրինյան անուն ազգանով մեկը Նիկոլի հայտարարությունից հետո գրառում է անում եւ գրում է. «Պաշտոնապես հաստատվեց, որ ՌԴ-ն մեզ, ՌԴ-ն նկատյունի Ռուսաստանի դաշնությունը մեզ զենք չի վաճառել»։ Հիմա հարց. Նիկոլ Փաշինյանը իր հայտարարության մեջ պաշտոնապես Ռուսաստանին մեղադրել է, ինքը դաշնակիցներ է ասել, որի մեջ կարելի է ասենք հասկանալ այլ երկրների եւս։ Եթե Նիկոլ Փաշինյանը անգրագետ է դաշնակիցներ ասելով նկատյունի Ռուսաստանը, եւ այդ մասին էլ նաեւ գիտի Շիրինյան ազգանունով այդ անձնավորությունը, դա արդեն իրենց խնդիրն է։ Հիմա հարց. Ումից է գնել զենքը Նիկոլ Փաշինյանը եւ որքան գումար է տվել։ Դուք հիշում եք, որ 2022 թվականի սեպտեմբերի 26-ին ազգային ժողովի ամբիոնից անդրադառնալով զենքի գնման հարցին, ինքը այնտեղ ինչ որ թե 4 բաղադրիչներ սկսեց փիլիսոփայել, տավտալոգիաներ ուրեմն արդաբերել, սկսեց իբր թե ազգային ժողովի պատգամավորներին եւ հանրությանը ներգրավել, թե զենքի գնումը ինչ գործընթացը, իբր թե մենք չգիտենք էլի այդ գնումը, եւ ինքը այնտեղ շատ պարզ նշեց, որ մենք գումար ունենք, նույնիսկ թիվ նշեց 1.5 միլիարդ, հետագայում իշխանությունների սպասարկող օլիգարխներից մեկը նշեց 2 միլիարդ դոլար ունենք, բայց մեզ զենք ոչ ոք չի վաճառում։ Հիշում եք, ոչ ոք մեզ զենք չի վաճառում։ Թեզը գլխավոր տա էր, եւ երկրորդ տարին էլ, որ եթե նույնիսկ վաճառեն էլ, մենք այդ զենքը չենք կարող բերել Հայաստան։ Ճիշտ է։ Հիմա հարց. 2022 թվականի հունվարի սեպտեմբերի 16-ին պարզվում է, մենք զենք չենք կարող գնել, որտեղ մեզ զենք ոչ ոք չի վաճառում, բայց
հիմա պարզվում է արդեն ընդամենը 3, ուրեմն սեպտեմբերի 29-ին պարզվում է մենք զենք ենք գնել, բայց այդ զենքը չեն բերում։ Հասկացաք, չէ՞։ Հիմա լավ, Նիկոլ անունով անձնավորությունը ինչի վրա է հույսը դրել, այսինքն ինքը երբ ուզենա, որտեղ ուզենա, որ ամբիոնը ուզենա, օգտագործելու է կեղծիկ, սուտ, մանիպուլյացիա, դեմագոգիա տարածելու համար, մենք է պետք է այսպես հլու հնազանդ համարենք, որ ինքը ճիշտ է ասում։ Ես օրինակ համարում եմ, որ ես իմ սեփական կարծիքն ունեմ, սա իմ սեփական սուբյեկտիվ կարծիքն է, որ 2021 թվականից ի վեր, իսկ ավելի ճիշտ է ասել, կապիտուլյացիոն ակտը ստորագրելուց ի վեր, նոյեմբերի 9-ից ի վեր, Նիկոլ Փաշինյանը ոչ մի բանակցություն, ոչ մեկի հետ չի վարել, ոչ մեկից ոչ մի զենք չի գնել, և ուրեմն այդ իր քաղաքականությամբ փորձել է Ադրբեջանի բռնապետ Իլհամ Ալիևին ապացուցել, որ ինքը պատրաստվում է խաղաղության օրակարգի, ինքը պատրաստ է ծնգել, չոքել Ալիևի առաջ, միայն թե այդ խաղաղության օրակարգը առաջ տարվի, ինքը իրեն երկրպագող զանգվածին, Նիկոլագաններին, Ժեխին և Պտիրին համոզի, որ իր քաղաքականությունը ճիշտ էր, որ այո, ես ճիշտ եմ արել Արցախը հանձնել եմ թուրքերին և ռուսներին, որ մեր բոլոր դժբախտությունները Արցախն էր, այն դեպքում, որ բոլորն էլ շատ լավ գիտեին, որ Արցախը հանձնելուց հետո Ադրբեջանը ուրեմն ձեռքերը ծալած չի նստելու, Ադրբեջանը փորձելու է իր ծավալապաշտական քաղաքականությունը տարածել նաև Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ, փորձելով գրավել մաքսիմալը այն տարածքները, որը իրեն հնարավորություն է ընձեռելու Նիկոլ Անհողի իշխանությունը, և հիմա փորձում է իր կեղձիկներով, սդերով, ընդամենը 13 օրեր անցել ադրբեջանական ագրեսիա, 16 օրեր անցել կներեք ադրբեջանական ագրեսիայից ի վեր, ուրեմն ինքը սդեր է տարածում, և իր վերջին և նախավերջին հայտարարությունների միջև կա բացարձակ տարբեր ուրեմն մոտեցում տվյալների վերաբերյալ։ Հիմա որին հավատամ, սեպտեմբերի 16-ին, որ մեզ զենք վաճառող չկա, թե սեպտեմբերի 29-ին, 13 օր անց, որ մենք զենք ենք գնել 100 միլիոնավոր դոլարների, և մեր ուրեմն դաշնագիցներից, չգիտես ումից հոգնակի իմաստով է խոսում, դաշնագիցներից մեկը զենքը չի մատակարարում։ Հավատանք, որ մենք զենք չենք կարող գնել, որովհետև չենք կարող տեղափոխել, և հավատանք, որ հիմա իդեպ պարզվեց հնդկական մամուլից, որ Հնդկաստանից մենք 470 միլիոն, կներեք, 270 միլիոն դոլարի զենք ենք գնել։ Հիմա հարց, հիշում եք մեր վերջին հարցազրույցների ժամանակ, որ ես նշում էի, որ համոզված եմ, որ աշխարհում կա գոնե 3 երկիր այս պահին, որոնք մեծ հաջույքով, հաշվի առնելով նաև նրանց ազգային շահերը, ինչպես նաև տարածաշրջանում, մեր տարածաշրջանում, ուրեմն տեղ ունեցող գործընթացները և նրանց շահերը այս տարածաշրջանում, մեծ հաջույքով մեզ զենք կվաճառեն և նույնիսկ կհովանավորեն որոշ պետություններ, որպեսզի այդ զենքը իրենց հաշվին հասցվի Հայաստանի Հանրապետություն։ Եվ ես նշում եմ 3 պետություն՝ Չինաստան, Հնդկաստան և Իրան։ Տեսակ, որ 3 արդեն հնդկական մամուլը հրապարակեց, որ Հայաստանի Հանրապետությունը 270 միլիոն դոլարի զենք և զինամթերք է գնել հնդկական ինչ-որ ուրեմն ռազմական արդյունաբերության կարևորագույն ճյուղ ներգացնող կորպորացիաներից մեկից։ Ես համոզված եմ, որ Իրանն էլ մեծ հաջույքով մեզ կնվիրին նույնիսկ անօթաչյուր թռչող սարքեր, որոնք հիմա շատ լավ են իրենց դրսևորում ռուս-ուկրաինական հակամարտության կամ պատերազմի ընթացքում։ Ինչու Հայաստանի Հանրապետությունը չի դիմում Իրանի խնդրանքով։ Շատ լավ գիտի, որ Իրանը առանց թաքցնելու է նույնիսկ, երբ որ Իրանը այս պահին ավելի հայամետ է, իհարկե հայամետ է, որովհետև դա բխում է իր ազգային և պետական շահերից, հիմա էլ համոզված են, որ Իրանը առանց վարանելու մեզ և զենք կտրամադրի և անօթաչու թռչող սարք, և կտրամադրի և կվաճառի անհրաժեշտության դեպքում։ Ինչ եմ ուզում ասեմ այսքան ասելուց հետո, ուզում եմ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը բաց այդ սդում է, և այդ սդի հետևում երկու կարևորագույն դրվագներ են։ Մեկը, առաջինը այն է, որ ինքը ուրեմն ինքը ինքն իրեն հերքեց իր սեպտեմբերի 16-ի ազգային ժողովի
ուրեմն ամբյոնից արդաբերված ստերը կապված զենքի վաճարկեր եւ այն որ մեզ ոչ ոք զենք չի վաճարում եւ երկրորդը եւ ամենակարևորը Նիկոլ Փաշնյանը ակտիվորեն եւ եւ ինքը եւ իրեն շրջապատող մասսան որոնց հետ էլի եմ կրկնում ինքը հանդիպում է եւ նրանց հետ հանդիպումները ներկայացնում է որպես արդախորտարանական ուժերի հետ հանդիպում 99.94%-ը հագա ռուսական դիշքորոշում ունեն այնտեղ երևի թե մի ագմարտը որը հագա ռուսական չէ դա այն Տիգրան Արզականյանն է բայց էլ չէ կարող ասես բաց այդ հագա ռուսական չէ թե ծպտյալ հագա ռուսական է բայց այն Դավիթ Սանասարյան, Շիրինյան, Խզմալյան, չգիտեմ ինչ ով, դրանք բոլորը բացահայտ հագարուսական են եւ Նիկոլի լղոզված հայտարարությունից հետո դրանցից մեկը, ուրեմն բացահայտ նշում է, որ ՌԴ-ն պաշտոնապես է մեղադրվել Հայաստանի իշխանությունների կողմից մեծ զենք չմատակարարվելու մեջ։ Ինչ հետեւությունը այն էր, որ Նիկոլ Փաշինյանը զբաղված է բացահայտ հագարուսական քարոշչությամբ եւ արդեն ինքը չի վարանում, որ ինքն էլ ակտիվորեն մասնակցի այս ամենի մեջ։ Հիմա խնդիրը հետևյալն է, ես եմ կրկնում, ես ռուսամետ չեմ եւ նպատակել չունեմ Մոսկվային պաշտպանելու, որտեղ Մոսկվան ինքը չունի նորմալ արդակին քաղաքականություն, թող ինքը իր շահերն էլ պաշտպանի, բայց այստեղ խնդիրը հետևյալն է։ Նիկոլ Փաշինյանը պարտավոր է փակագծեր բացել եւ իր անհասցե իր ապացույց հայտարարությունները վերջապես հասկանա, որ ոչ բոլորն են ժեղ փթիր եւ Նիկոլական, որ իր արդահայտած այդ մտքերին հավատան։ Փող ապացույցի, եթե ես ինչ որ մեկին ինչ որ բան եմ ասում, ես ապացույցները շատ արագ, եթե ինձ հարցնում են, ես ներգրավում եմ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ոչ մի ապացույց ներկապված զենքի վաճարքի, զենքի ներկրման, զենք վաճառելու եւ պարիմանագրերը դրժելու հետ կապված որևէ ապացույց չի ներկայացրել։ Այստեղ քաղաքականն է առաջ գնում, ոչ թե կոմերցիոնը զենքի պահով էստեղ, այլ քաղաքականն է առաջ գնում, որ Նիկոլը բացայց զբաղված է հագարուսական քարոշչությամբ։ Հետևաբար, ինչպես նաև գիտեք, այս փուլում անընդհատ խոսվում է, որ միջազգային դիտորդական խմբեր կան տեղակայվելու, Ռուսաստանի արձագանքը չուշացավ։ Մարիա Զախարովայի վերջին հայտարարությունը չի կարելի ռեալ, այսպես ասենք, խաղապահներին փոխարինել երևակայական խաղապահներով, ըստ էության այսպեսի հայտարարություն հնչեց Ռուսաստանից, խնդրեմ ես մասով ձեր դիտարկումը։ Դե Մարիա Զախարովան այս պահին փորձում է մեղմ մեկնաբանել Նիկոլի իշխանության եւ Նիկոլենց, այսպես ասած, հագա ռուսական մոլեգնող քարոշչությունը, իդեպ ասեմ, որ հանրության մեջ շատ ուժեղ են հագարուսական տրամադրությունները Հայաստանի Հանրապետությունում, ես չգիտեմ Մոսկվան որտեղից է ինֆորմացիա ստանում, ինչպես է այդ ինֆորմացիան մշակում, բայց այն որ Մոսկվային սպասարկող ինչ որ անձինք Հայաստանի Հանրապետությունում կամ տգետ են կամ իրենց չարած գործերը փորձում են Մոսկվային ներգրավել որպես շատ պրոռուսական ուրեմն գործունեություն, հիասթապեցնեմ Մարիա Զախարովային, Մարիա Զախարովան կարող է հայտարարություն անել, քանի որ Ռուսաստանը այս պահին բավական թույլ է, Մարիա Զախարովայի հայտարարությունները այդպես էլ հայտարարություն կմնան։ Խնդիրը հետևյալն է, այդ նույն Մարիա Զախարովայի սեփական հարազատ, այսպես ասած, երկրի նախագահ ինքն է ժամանակին ընդամենը 20 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայից հետո ամեն ինչ անում, որպեսզի Նիկոլ անհող մնար իշխանության, մտածելով Պուտինը այդպես էր մտածում, որ վերջ Նիկոլը իր գրբանում է եւ ինչ ասելու են անելու է։ Ընդամենը անցել է 2 տարի, Նիկոլը զբաղված է Հայաստանում մոլեգնող հագարուսական քարոշչության, ուրեմն կոորդինացմամբ եւ առաջ տանելով։ Իհարկե ոչ բացահայտ, բայց իր բոլոր քայլերը եւ իր շրջապատի բոլոր քայլերը հենց դրա մասին են հուշում։ Այնպես որ Մարիա Զախարովայի շեֆ համարվող Լավրովը եւ շեֆի շեֆ համարվող Պուտինը ժամանակին, երբ որ հայտարում են, որ Նիկոլը դավաճան չէ, դա բացայտ վիրավորանք է։ Դե իհարկե արդեն իրենք ըստ էության շատ է խոսում նրա մասին, որ Ռուսաստանի Դաշնությունը հասել է այսօր մի փուլի, որ ստիպված է բոլոր կետերում պայքարել հետևանքների դեմ, միջդեռ կարող էր ի սկզբանե կանխել այսպիսի հետևանքները։ Ասենք
Ասեն քերակշիրը Վլադիմիր Պուտինը ով էր որ պետք է մեկնաբաներ Նիկոլ Փաշինյանը դավաճան էր թե դավաճան չէր այսինքն մնացել էր մեզ որ Ռուսաստանի դաշնության նախագահ ինքը Հայաստանյան հանրությանը ասեր որ Նիկոլը դավաճան է թե չէ այսինքն քրեական օրենսգրքով ամենասարսափելի ծանր ուրեմն հոդվածներից մեկն է դավաճանությունը եւ սարսափը գիտեք որն է երբ որ Նիկոլագանների մի ստվար զանգված այդ թվում իրենց շատ էսես ասած գրագետ երևակայող մասսան հրճվել էր որ Պուտինն ասել է որ Նիկոլը դավաճան չէ սա մեր ողբերգությունն է գիտեք եւ ցավոք սրտի Ռուսաստանում դա շատ լավ գիտեին այդ մասին որ ասենք Հայաստանյան հանրության մի զգալի մաս է, կամ տգետ է, որ ասենք Պուտինը, Պուտինի որոշումն է, կամ Պուտինի խոսքերին պետք է հավատային, որ Նիկոլը դավաճան էր, թե չէ։ Թե քանի որ Նիկոլը դավաճան չէ, թող հիմա Պուտին Լավրով տանդեմն էլ հիմա զբաղվի ձեր ասածին նման տարբեր ֆրոնտերում եւ տարբեր կետերում հակառուսական քարոզչությունը եւ հակառուսական քայլերը Հայաստանի իշխանությունների կողմից իրականացված մեղմելու եւ չեզոքացնելու գործով։ Երբ որ այն ժամանակ ռուսները մտածում էին որ վերջ Նիկոլը իրենց գրբանում է իրենք ինչ ասեն Նիկոլը անելու է այո Նիկոլը հիմա էլ է իրենց գրբանում բայց Նիկոլը ունի 10 հատ տեր բացի Մոսկվայից եւ այդ 10 հատ տերերը վերջի 20 տարիներ ապացուցել են որ մի քանի անգամ ավելի արագ են մտածում եւ ավելի լավ են գործում քան Մոսկվայի տարբեր կաբինետներում վերընկած հոդած ռուս պաշտոնյաները որովհետեւ եթե Մոսկվան ունի ընդամենը պլան Ա Ռուսաստանի դեմ մեր տարածաշրջանում եւ Նիկոլին տեր համարվող որոշ կենտրոններում բացի պլան A-ից ունեն նաեւ պլան B, C, D, E եւ շարունակ։ Եվ հիմա նույն պաշտոնական Մոսկվան ըմբոշկնում է պլան B-ն, C-ն, D-ն տարբեր շրջաններում տարբեր պլաններ էր առաջ տարվում նույն Նիկոլի եւ նույն նրա շրջապատի միջոցով եւ այդ հակառուսական քարոզչությունը վերջում բերելու է նրան, որ եւ ռուսներն էստեղից վրընդվելու դուրս շպրտվելու վերջնականապես եւ Հայաստանի Հանրապետությունն է կործանվելու եւ ըստ ծրագրի Հայաստանի Հանրապետությունը դառնալու է թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից վերահսկվող մի տարածքի, որտեղ բազմից են կրկնել եւ հիմա էլ են կրկնում Հայաստանի Հանրապետությունը որևէ բանով իրենից ուրեմն հետաքրքրություն չի ներկայացնում մերկանտիլ արդակին քաղաքականություն եւ մերկանտիլ տնտեսական քաղաքականությունով առաջնորդվող Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ խոշոր եվրոպական տերությունների համար։ Եվ պարոն Համբարյան, ամփոփելով զրույցը, ես կուզեմ դուք անդրադառնաք Անդրանիկ Քոչարյանը երեք ազգային ժողովում այսպես ծավալուն ճեպազրույց է տվել եւ ուզում հասկանամ սա ինչի դրսևորում է։ Երբ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի ասուլիսի ժամանակ Ռոբերտ Քոչյանին հարցրել են մարդասիրական միջանցքի մասին, պետք է տրվի թե ոչ, դու ձեր ժպիտից հասկացա, որ դու կկրահեցիք իմ հարցը, ասել է, եթե Փաշինյանը երկիրը փրկելու գինը Փաշինյանին մարդասիրական միջանցք տանն է, որպեսզի նա հեռանա, իհարկե պետք է տրվի։ Երեկվանից ոչ միայն Անդրանիկ Քոչյանը, նաև որոշ դատավարությունները խոսում էին նրա մասին, որ Ռոբերտ Քոչյանն ասել է միջանցք պետք է տալ։ Եվ երեկ Անդրանիկ Քոչյանը հենց այդպիսի մեջբերում արեց եւ նշեց, որ շատ վտանգավոր հայտարարություններ է արել երկրորդ նախագահը։ Խնդրեմ ես մասով ձեր դիտարկումը ապացուցեք։ Ես Անդրանիկ Քոչարյանի պահով նախ շատ ճոխ կլինի, որ Գյումրիում հայտնի հրեշանդոյի անհոդապաշխ եւ ուրեմն բանակը վերակառուցման պատրաստակամության տանող այդ անձի անհոդապաշխ մտքերը մեկնաբանեմ, բայց որպես զավեշտ կանրադառնամ Ռոբերտ Քոչարյանի այն մտքի հայտարարության մեկնաբանմանը Անդրանիկ Քոչարյանի կողմից, երբ որ լրագրողներից մեկը հարցրեց, թե Նիկոլի ձերբազատվելու համար նրան պետք է դրամատվի հումանիտար միջանցք, այսինքն Նիկոլի անվտանգությունը պետք է երաշխավորվի, որպեսզի այդ անձը հրաժարական տա, քանի որ Նիկոլ Փաշինյանը ըստ այդ խոսակցության մորտապաշտ անձնավորություն է եւ նրա համար ազգային շահերը շատ ցածր են անձնական եւ թայֆայական շահերից, ինքնստինքյան նրան պետք է երաշխավորվի անվտանգություն, որպեսզի ինքը հանգիստ հրաժարական տա եւ դուրս գնա Հայաստանից եւ դա քոչվում է հումանիտար միջանցք։ Անդրանիկ Քոչարյան այդ հումանիտար միջանցքը նախ ես չգիտեմ ինքը իրոք չէր հասկացել,
Robert Քոչարյանի մեկնաբանությունը, թե չէ, թե դիդավորյալ տարավ դեպի էդուղությամբ, մտածելով, թե ինքը ում հետ իրականում գործունի, ասենք, տգետ և անգրագետ զանգվածը, հիմնականում Նիկոլին երկրպագող զանգվածը, կրկնում եմ հիմնականում, ես համոզված եմ Նիկոլ Փաշինյանի երկրպագող զանգվածի 90% պատմություն չգիտի, աշխարհագրություն չգիտի, քաղաքագիտություն ցել կամ քաղաքականություն ցել 0 է. Այստեղ խնդիրը հետևյալն է, որ Անդրանիկ Քոչարյանը Նիկոլ Փաշինյանի անվտանգ հեռանալու համար տրամադրվող հումանիտար միջանցքը փորձեց նույնականացնել Մեղրի միջանցքի հետ, և այդ պրիզմայով սկսեց հայտարարել, որ Քոչարյանը իբրև թե համաձայնվել է ադրբեջանցիներին տալ ադրբեջանցիների ցանկացած Զանգեզուրի միջանցքը, որը դա աբսուրդ է, տգիտություն է և անգրագիտության գագաթնակետն է։ Դե Անդրանիկ Քոչարյանից, որը Գյումրիում հայտնի է որպես Հրեշ Անդո, իդեպ շատ հետաքրքիր է Նիկոլ Փաշինյանը, որի կողմից ղեկավարվող նախկին թերթը շատ մեծ ուշադրություն էր դարձում նաև նախկինների կառավարման օրոք աղետիկոտ ու թալանին, ինչի չի անդրադառնում, ասենք, թե բոլոր լուրերին, տվյալներին, ասեկոսեներին, տարածվող տեղեկություններին, թե ինչ գործունեություն է ծավալել ժամանակին Անդրանիկ Քոչարյանը Լևոն Տեր-Պետրոսյանի Վաղամերիկ եղբոր Թելման Տեր-Պետրոսյանի հետ, եթե այդքան լավ չգիտի, թող Գյումրիում կան ուսումնասիրություններ անեն կոնկրետ, ասեք թե տեքստիլ ֆաբրիկայի վերաբերյալ, թե ինչ են արել Անդրանիկ Քոչարյանը և նախկինների ամենակարգառուն ներգացուցիչ Լևոն Տեր-Պետրոսյանի հարազատ Վաղամերիկ եղբայր Թելման Տեր-Պետրոսյանը Լենինագանի կարի ֆաբրիկայի, ուրեմն տեքստիլ ֆաբրիկայի, կներեք, տեքստիլ ֆաբրիկայի հաստոցների հետ։ Ճիշտ է, շատ շատերը ուրեմն արդեն ողջ չեն պաշտոնյաներից, բայց բազմաթիվ մարդիկ կան, ովքեր ակտիվ ներգրաված են, կարող են վկայություններ տալ, իհարկե թարգմանիչներ կան պարսկերենից, ովքեր մանրամասն կարող են ներգրավել, թե ասենք ով ինչ գնով ինչ հաստոց է վաճառել, և Գագիկ Ջահանգիրյանին, Անդրանիկ Քոչարյանին և շատ այլ նախկինների ռեինկարնացնելու մեջ թիվ մեկ պրոֆեսիոնալ Նիկոլ Փաշինյան դեռ իրեն թույլ է տալիս նախկիններից խոսել, հա, ամեն դեպքում Անդրանիկ Քոչարյանի հայտարարությունները նույնիսկ լուրջ էլ պետք չէ վերաբերվել այդ ամենին, ընդամենը կարելի է ծիծաղել հումանիտար միջանցքը Մեղրի միջանցքի հետ, ուրեմն խառնող անձին, ու այդ մարդը այդ իր ուղեղով ու խելքով ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի նախագահի պաշտոնը, իր այդ ուղեղով էլի։ Շնորհակալ եմ, պարոն Համբարյան։ Խնդրեմ։